Բարև ձեզի, հարգելի համշենահայեր, այս ծոնր աշխարհին գոյատևեգ այն երկիրը, որն ունի հարուստ մշակույթ, որտեղ ունին վարժապետ, սորվեցնող և ուսանող, սորվող։ Այդ կապակցությամբ ես կուզեմ խոսուց մեր համշենահայ բառերի մասին, որտեղ 30 տարի ոչ սորվեցված են համշենական բառերը, ոչ էլ սորվող եղած է համշենական բառերը։ Այդ պատճառով մեր 20 բառն մնցած է 12 բառ, մեկ էլ ութ բառը անհետ կորած են, որպեսզի այդ բոնը մենք վերականգնենք, մեր Աբխազիայի նախկին համայնքի նախագահ Մինասյան Խաչիկ Տիգրանովիչը իր համախոհ ընկերներով, Փափազյան Ռաֆիկին, Գագրա շրջան համայնքի նախագահ, և Գանդիադե Ցանդրիպ Շավանի համայնքի նախագահ Կարայքեյան Կարենի օգնությամբ կդոն բայ սորվեցնող վարժապետ մետ, Վարեջան մեր Արշակն է, վերը Տուապսեն կուկա սորվեցնեգու բառ Ադլեր շաբաթ օր, իսկ կիրակի օր աստի ետքը 2026 թվի փետրվարի 8-ին առաջին փորձը տեղի կունենա Աբխազիայի Հանրապետության Գագրա շրջանի Ցանդրիպշի ավանի Ավետիք Իսահակյան անվան հայկական դպրոցի դահլիճում։ Հարգելի համշեցիներ, այստեղ տարիքը հետաքրքրություն չէ, կայնակ քո ալլայքը գալ և ներկա գտնվել։ Հրավիրում քո ալլայնոցդ 2026 թվի փետրվարի 8-ին, հաճախեք մեր Ցանդրիպշի հայկական դպրոցը և սորվինք այդտեղ մեր հայկական բառերը, որտեղ հնչին պիտի սրա բառը, թոպալ բառը, ծապիկ բառը, էլմա ջողը, թաքտան ծառը, չուխտան ծառը, էրկն բառը, ձոնտր բառը, գրունկ բառը, շեկ աղջիկը, դիրխոնան, շորմի բառը, թիթրեմն, ալլայնոցդ, մեծն, փոքր, և որ լսեք ուսա մեր հաղորդակցությունը, խնդրեմ գու այդ օրը ներկա եղեք և եղեք ակտիվ մասնակիցներ։ Աստված մեր հետ։